Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը վերջապես նկատեց, որ իրենց հարմար, իրենց համար խիստ հարմար նախկիններից՝ Սերժ Սարգսյանից, Ռոբերտ Քոչարյանից, Լևոն Տեր-Պետրոսյանից բացի, կան այլ քաղաքական ուժեր, որոնք չեն մտնում իրենց նորաթուխ տասովշիկների շարքում, չեն գտնվում այդ տասովշիկների շարքում, այլ վարում են ինքնուրույն գիծ, ինքնուրույն ուղղություն, իրենց ժամանակ առ ժամանակ անդրադառնում են, քննադատում են, բացատրում են, սովորացնում են եւ այլն։ Ինչու՞մ է կայանում ՔՊ-ի նկատելը։ Դա կայանում է Թագուհի Ղազարյանի ստատուսի մեջ, որով անդրադառնում է 24 News-ին տված իմ հարցազրույցին, որտեղ ես ասել եմ իրենց առնվազն Վաղարշապատի ընտրությունների հետ կապված մի քանի դիտարկում եմ արել, որոնցից մեկին անդրադարձել է Թագուհի Ղազարյանը։ Ես հիմա մի հատ դնեմ, տեսնեք ում մասին է խոսքը, ինչի մասին է խոսքը, որպեսզի Թագուհի Ղազարյան, խնդրեմ։ Նիկոլ Փաշինյանի հետ, այստեղ տեսնեմ նկարը կխոշորացնի, չէ, չի խոշորացնում։ Ամենայն հարգանքս Թագուհի Ղազարյանին, ֆոտոպրոֆիլ է, ահա, ինքն է։ Հələ տեսնենք էլ ինչ նկարներ կա, որպեսզի ճանաչեք, որպեսզի, ահա։ Բարև ձեզ, հարգելի Թագուհի։ Հիմա այսպես։ Ինչի մասին է խոսքը։ Ուրեմն այս հատվածն է դրել, որը 24 News-ին ես ՔՊ-ի հիմնական մրցակիցը ավելի շատ ձայն է հավաքել, քան ՔՊ։ Լսեք։ Շաբաթի ընտրություններում, Էջմիածնի ընտրություններում ՔՊ-ն պարտվել է։ Դա մեկ։ Ինչու՞։ Որովհետև ՔՊ-ի Վաղարշապատում, ոչ թե խոշորացված համայնքում, Վաղարշապատում ՔՊ-ն պարտվել է։ ՔՊ-ի հիմնական մրցակիցը ավելի շատ ձայն է հավաքել, քան ՔՊ-ն։ Շաբաթի ընտրություններում Ահա, էս էլ տեսաք, հարգելիներս։ Հիմա անդրադառնամ, մի րոպե, անդրադառնամ, ինչ է գրում Թագուհի Ղազարյանը։ Ուրեմն, նախ որտեղից ինձ այն ինֆորմացիան, որը ի դեպ ասեմ, որ սա ճիշտ ինֆորմացիա չի, բայց որտեղից ինձ այդ ինֆորմացիան։ Ես հիմա հղում անեմ, թե որտեղից ինձ այդ ինֆորմացիան, հարգելիներս։ Խնդրեմ, հրապարակ.am, այսինքն մամուլի հաղորդագրություն ա եղել այս մասին, մատիցս հոտ չեմ քաշել, որտեղ Արգիշտի Մեխակյանը ջախջախիչ պարտություն է կրել։ Այսպիսի հոդված ա եղել հրապարակում։ Էս մյուս հոդվածը, էլի հրապարակում, Մեխակյանը Էջմիածնում մոտ 200 ձայնով պարտվել է Սևակ Խաչատրյանին։ Ահա։ Սա էլ գրաֆիկը, որը հրապարակվել է։ Ահա։ Էջմիածին քաղաքում Սևակ Խաչատրյանը հաղթել է Արգիշտի Մեխակյանին, որտեղ ստե Սևակի ձայներն ա տված, ստեղ Արգիշտի ձայներն ա տված։ Այսքանը տեսանք։ Այսինքն ես այնպես չի, որ մատիցս հոտ եմ քաշել, ու սա մամուլի հաղորդագրությունն ա։ Ճիշտ այնպիսի մամուլի հաղորդագրություն ա, որին հաճախ հղում եք անում հենց դուք, հարգելի ՔՊ-ականներ, որին հաճախ սլիվ եք անում դուք, ԱԱԾ գաղտնի տվյալներ, գաղտնալսումների տվյալներ։ Այդ ձևի մամուլի բլոգից չեմ վերցրել։ Մամուլի հաղորդագրությունը։ Ինչ որ մեկը կասի հրապարակին չի կարելի վստահել, ինչ որ մեկը կասի կարելի ա վստահել։ Դա հարցի մյուս կողմն ա։ Ես ընթերցող եմ, ես կարդացել եմ, ես դա ներկայացրել եմ։ Պրոբլեմ ունեք, գնացեք սկզբնաղբյուրի հետ ձեր հարցերը պարզեք։ Ի դեպ, ես նայեցի նոր հրապարակում, այդ հոդվածը համենայնդեպս այդ վերնագրով չկար, բայց մնացած բովանդակությունը, որ հոդվածում առկա է ու ես հիմա կներկայացնեմ, Այդ բովանդակությունը առկա է։ Բայց չկա այն, որ 200 ձայնով բուն Էջմիածին քաղաքում ԿՊ-ն պարտվել է։ Ու հիմա ինչ է ասում Թագուհին։ Գիտեք ինչու են Հայաստանում նորաստեղծ քաղաքական ուժերը ձախողում։ Յանի մենք ձախողել ենք, դուք էլ հաջողել եք, հիմա դրա, այսպես ասած, մեխանիզմն եք բացահայտում, թե նորաստեղծ քաղաքական ուժերը ինչու են ձախողում։ Ուրեմն նախ այ հնաստեղծ քաղաքական ուժ։ 7 տարի ձախողելուց բացի այլ բան չեք արել։ Անվտանգային, այսինքն պետության հիմնական ֆունկցիաները որ կան, բոլոր ոլորտներում դուք ձախողել եք։ Հələ մի հատ դուք ձեր ձախողելու պատճառներն ու հանգամանքները բացահայտեք, հետո նստեք մեր դարդը լացեք, թե ինչու են նորաստեղծ քաղաքական ուժերը ձախողում։ Մենք չենք ձախողել, մենք հələ չենք էլ քայլ արել, որ ձախողենք կամ չձախողենք։ Հələ որ դուք եք ձախողել, ամբողջ իշխանությունն ու երկրի ճակատագիրը ձեզ է հանձնված եղել։ Ու դուք էլ որ եկել եք իշխանության, ոչ թե որտեղ տես բեսամթ հաջողակ էիք, այլ որովհետև ձեզ տվեցին այդ իշխանությունը։ Ձեզ տվել են սկուտեղի վրա, նվիրել են ձեզ այդ իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը Չալոյի հետ քայլելով որ գալիս էր, այս երկու ձեռիս մատների վրա հաշված մարդիկ էին։ Նիկոլ Փաշինյանը որ բան էր, ռադիոտուն էր մտնում, որտեղ հատուկ պահպանվող օբյեկտ է, ես այնտեղ հարցազրույցների գնացել եմ, ավտոմատները այդ բանի տակ էին պահում, այնտեղի պահակախումբը, այսպես ասած, ոստիկանները, Կալաշնիկով ավտոմատներով էին այնտեղ հերթապահում, ես այնտեղ բազմիցս հարցազրույցների եղել եմ։ Այ այդ Կալաշնիկովը հանկարծ ինչի այնտեղ չերևաց, ինչի հանկարծ հատուկ պահպանվող օբյեկտը և պատգամավորին անձեռնմխելիությունից զրկելու հիմնավոր պատճառը ինչի չօգտագործվեց, որովհետև սկուտեղի վրա իշխանություն էին մատուցում ու դրանից հետո միայն հրապարակը սկսեց լցվել, որովհետև պարզ էր, Նիկոլի մազին կպնող չկա։ Նույնիսկ ձեր սիրելի, ի դեպ, այդ ռադիոտուն մտնելու ժամանակ ավելի շատ էին ոստիկաններն ու լրագրողները, քան բուն Նիկոլին ուղեկցողները, և Դանիել Իոաննիսյանը, ձեր սիրելի, դրսում էր կանգնած, նա ներս չէր մտնում։ Էդի ես տեսանյութով եմ տեսել հենց այդ օրերին, որ Դանիել Իոաննիսյանը այդքան հասկանում է, էլի, այդքան գլուխ ունի, որ այդ անելու բան չի։ Էն էլ ինչ իմանա Իոաննիսյանը, որ վախտն եկել է, իշխանություն են փոխանցում։ Ահա, այ ձեր հաջողակ գլուխը հողեմ։ Էտա ձեր հաջողակությունը։ Հա՞։ Այսինքն գլխավոր ձախորդը ու երկիրը ձախողածը ու բոլոր ծրագրերն ու նախաձեռնությունները ձախողածը նախ դուք եք։ Սկսենք դրանից։ Էսի օբյեկտիվ իրականություն է, էսի ես ինձ բան չեմ հորինում, ինչ որ սուբյեկտիվ կարծիք չի, սա օբյեկտիվ իրականություն է։ Ասում է, շատերը կասեն, յանի ինչի են ձախողում նորաստեղծները, շատերը կասեն փողի, ճանաչելիության, մեդիայի եւ այլ ռեսուրսների հարցեր են։ Հատ-հատ գնամ։ Փողի հարցերը, որ ձեր ընտրակ Տիգրան Ավինյանի եւ Երևանի համայնքապետի, ավագանու ընտրություններում, այն որ մանիպուլյացիաներ էին բռնել ֆինանսապես, ոչ գործ հարուցվեց, ոչ բան, մաշվեց, գնաց։ Այս փողի հարցը, ճանաչելիության հարցը։ Հենց հիմա Թագուհի Ղազարյանին նայեմ, տեսնեմ, 6,9 հազար պատպիսչիկ ունի Թագուհի Ղազարյանը։ Թագուհի Ղազարյան, 10 անգամ ավելի շատ պատպիսչիկ ես ունեմ։ Հələ ասա տենա մեզնից ով ունի ճանաչելիության հարց։ Արի տեսնենք մեզանից ով ունի ավելի մեծ քաղաքական կապիտալ։ Ճանաչելիության հարցը։ Ավելի ճանաչված Նիկոլից հետո, Ալենից, այսինքն դուք պաշտոններով եք ինչ որ ձևի ճանաչելի դառել։ Ես ճանաչելի եմ իմ հանրային ակտիվությամբ, մասնագիտական եւ ոչ մասնագիտական հրապարակախոսական աշխատանքի արդյունքում։ Հələ արի տենամ 10 անգամ ձեզանից շատ հետևորդ ունեցողը ճանաչելիության հարց ունի, մեդիայի հարց։ Եթե մեդիայի հարց չունեք, ինչի՞ է Պետրոսը 50+1% դեպքերում բացառապես ՔՊ-ականների հրավիրում եթերի, դրա մասին էլի ստատիստիկա կա հաշվարկած, եւ եթե մեդիայի հարց չունեք, ինչու է Պետրոսի հյուրերի այն մնացած 25%-ը ՔՊ-ի համակիրներ կամ մարդիկ ընդդիմությունից, ում ֆոնին դուք լավն եք երևում, այսպես կոչված նախկիններ կամ նրանց ներկայացուցիչներ։ Եւ այլ ռեսուրսների հարց է, ասում է։ Բայց ամենամեծ ռեսուրսը, ինչի պակասը չես լրացնի փողով եւ մեդիայով, աշխատասիրությունը, պատասխանատվությունն ու գիտելիքն են։ Արա ջոգում ես, կրթվելը նորաձև է։ Կրթվելը նորաձև է, միջոցառում իրականացնողները խոսում են գիտելիքի մասին։ Այսքան ձախողումից հետո մանիպուլյացիաների գնալով, մուտիլովկեքով, սուտը սուտի հետևից իրար հակասող փաստարկները, ինքն իրանց մերժող ձեր առաջնորդի խոսքը մի հատ լսեք։ Պատասխանատվությունից են խոսում։ Ես իհարկե չեմ մտածում, որ բժիշկ Հայկ Մանասյանը ստախոս է։ Կարաք մտածեք, ձեր կարծիքը ինձ համար միևնույնն է, ձեր նմանների կարծիքը ինձ համար միևնույնն է։ Ես չեմ, իհարկե չեմ, կներեք էլի, Տիկին Ղազարյան, որ այսպես եմ խոսում, ես այս ոնց որ ժանրի կանոնների համապատասխան ես դիմում եմ ոչ թե անձամբ ձեզ, այլ ձեր ուժին, ՔՊ-ին, այսպես ասած։ ՔՊ-ին եմ դիմում, ի դեմս ձեզ, բայց անձամբ ձեզ կներեք, որ այս տոնով եմ ուրեմն պատասխանում, համարեք սա ժանրի կանոններին համապատասխանություն, հանկարծ սա բան, կոպտություն կամ գռեհկություն չհամարեք ձեր հանդեպ, սա խնդրում եմ ուղղակի անձնական չընդունել։ Լավ, իհարկե չեմ կարծում, որ բժիշկ Հայկ Մանասյանը ստախոս է։ Ամենայն հավանականությամբ նա պարզապես ծուլացել է Հայաստանի պետական կայքերից ամենամատչելիներում երկու տվյալ ստուգել, որի արդյունքում պարզ ստախոսի տպավորություն է թողնում։ Ծույլիկ է Հայկը։ Դուք գերազանցիկն եք, Հայկը ծույլիկ է։ Կրկնում եմ բանավեճի հրավերս։ Եթե ձեր մեջ կանչեք ձեր իրավագետներին իրավագիտության շուրջ բանավեճի Մանասյան Հայկի հետ, բժիշկ։ Ձեր քաղաքագետներին կանչեք քաղաքագիտության հարցերի շուրջ բանավեճի։ Ինչ ասեմ, ձեր հասարակագետներին կանչեք, ձեր սոցիոլոգներին կանչեք, սոցիոլոգիային վերաբերվող մեր երկրի մասշտաբներով, մեր ժողովրդի մասին քննարկումներ անենք։ Կամ էս բոլորը միասին հավաքվեք, եկեք բանավեճի։ Ձեզ հրավիրում եմ բանավեճի, հարգելի ՔՊ։ Ես եմ ծույլիկը, իմ քաղաքական եւ քաղաքացիական ակտիվությունը ես անում եմ իմ մասնագիտական ծանրաբեռնված աշխատանքին զուգահեռ։ Զուգահեռ։ Ով ինձ լսել է, իմ խոսքերը, իմ բերած արգումենտները ամենատարբեր քաղաքական գործիչների ու ուժերի ձեռ բերանում դառնում է խոսք, դառնում է փաստարկ, դառնում է քաղաքական միտք։ Բաներ կան, որոնք կյանքում հայկական մեդիա դաշտում չի խոսվել։ Առաջինը իմ կողմից է խոսվում։ Ու դա դառնում է քաղաքական միտք։ Ես եմ ծույլիկը։ Ես հենց հիմա բացեմ, հենց ընենց էլի, բացեմ իմ պատին ինչերա դրած, սենց յաբախտի բացեմ, հա։ Ընտրական, նախընտրական քարոզչության նյութը, օրենսդրություն, այստեղ Ջեմնին ա, չեմ բացի ինչա։ Ընտրական, սահմանադրական, ընտրական ChatGPT-ն ա։ Անցանք մյուսին։ Տենամ ինչա։ Համուրաբիի կոդեքսը, անտիկ լեգալ կոդեքսները, ստեղ Համուրաբին ա, այնտեղ Google Translate-ն ա, իշխանության, Բրիտանիկայով իշխանության բաժանում, հավասարակշռությունների և փոխադարձ հակակշիռների եւ հավասարակշռությունների բանը, հետերարխիա։ Կյանքներումդ լսել եք այս բառը, հետերարխիա։ Ես էլ ձեր փայ ծույլիկն եմ, հա։ Էլ ինչ կա, լը բաց եմ էլի։ Տենանք ինչ կա, չկա։ Ինչ ա, ստեղ ինչ ա։ Հա, ստեղ հետերարխիայի մասին եմ խորացել, ստեղ առանձին հոդված ա հետերարխիայի մասին։ Կյանքներումդ լսել եք այս բառը, հետերարխիա։ Հələ ՔՊ-ում մի հատ հարցում արեք, հետերարխիա բառը, գնացեք ձեր շեֆին հարցրեք, հետերարխիա բառը կյանքում գոնե կես անգամ լսել ա։ Էսի մուզիկա ա, որ լսում եմ, ահա ինչ մուզիկա եմ լսում, էս եմ լսում, սաունդթրեքներ եմ լսում, այսօր էսա, էսի կոնստիտուցիան ա, ինչի համար եմ բացել կոնստիտուցիան, որովհետև հետերարխիայի կոնտեքստում, էսի 1689 թվականի բանը, Bill of Rights, անգլիական, էսի դրա մասին ա, ինչ ասեմ, ստե պրեամբուլայի բացատրություն, պրեամբուլան էր ինձ հետաքրքիր, էդ եմ բացել, որովհետև մի հոդված եմ հիմա գրում, ծույլիկը ես եմ, հա՞։ Այ ողորմելիներ։ Ես էլ ծույլիկն եմ, դուք էլ մթամ, բան, աշխատասերն եք։ Բա որ այդքան աշխատասեր եք, ինչի եք այդ մակարդակին։ Բա որ տենց ճիշտ էր, մի երկու հղում դնեիք էս բանի տակ, ասա։ Էս ձեր, հա, երկու տվյալ ավել ստուգելը մի փոքր ավելի աշխատանք, մի փոքր ավելի պատասխանատվություն է պահանջում ու մի փոքր գիտելիք է ավելացնում։ Հեսա ես ձեր գիտելիքները կավելացնեմ, հենց ձեր, Թագուհի Ղազարյան եւ ընկերներ, հեսա ես ձեր գիտելիքները կավելացնեմ, կտեսնեք։ Հենց ձեր ասած մի երկու կոճակ սեղմելով։ Երկու կոճակ ավել սեղմելու եւ երկու պարզ մաթեմատիկական գործողություն անելու դեպքում անհնար է այսպիսի վստահությամբ այսպիսի պնդումներ անել։ Մամուլի հաղորդագրություն ա եղել, մատիցս հոտ չեմ քաշի, այ ընկեր։ Հիմա ստե մտտակի կոմենտները չկարդամ, թե կարդամ։ Հəl տենամ ինչքան, տենամ ինչքան։ Հա։ Մանվել Վարդանյան, երկու հատ էլ կոմենտ, մեկ է Ռոբերտ Ղևոնդյան։ Ախ, քթել եք, իրար լավամարդ լինելով է, յոլա են էդում։ Փայլուն ախտորոշում, աշխատասիրության բացակայություն պլյուս Դանինգ-Կրյուգերի սինդրոմ։ Մեր քաղաքական դաշտի դերակատարների շատ մեծ մասի գլխավոր բնորոշիչը։ Այդ լավ ա, գոնե ինձ քաղաքական դաշտի դերակատար եք ճանաչում։ Հիմա երկու բառ ասեմ։ Ընկեր Ռոբերտ Ղևոնդյան, Առաջին սիրո երգը ֆիլմում այսպիսի կտոր կա, Արսեն Վարունցն ասում է, եթե չեմ սխալվում, այդպես էր ազգանունը, Արսեն Վարունց։ Ասում է, ես արտիստ եմ։ 5 տարի սերտ եմ, ասում է, չգիտեմ, կարծեմ ճարտարապետության մասն, 5 տարի սերտ եմ, ասում է, ճարտարապետ կդառնամ։ Դուք չգիտեմ ինչքան էլ որ սերտ եք, արտիստ չեք դառնա։ Ես բժիշկ եմ, ընկեր։ Ու գիտեք ինչ կարգի բժիշկ, այնց ոչինչ իմ ոլորտում։ Հարցրեք իմ մասին կասեն։ 1000 տարի սովորեք, իսկ իմ մոտ աշակերտ չեք դառնա բժշկության մեջ, բայց ես ձեզ ծալած ունեմ ձեր ոլորտում։ Եթե կասկածում եք, հրապարակային բանավեճի եմ կանչում։ Եկեք խայտառակ անեմ։ Այդքան թափ ունեք, եկեք խայտառակ անեմ։ Սա վերաբերվում է թե ՔՊ-ին, թե ՔՊ-ի տասովշիկներին, բոլոր նրանց, ովքեր այտենց ուրախանում են, երբ ՔՊ-ն ինչ-որ մի հատ մեկի վրա մի շառ է անում։ Այս դեպքում շառ չի, այս դեպքում մարդը շառ է անում այնքանով, որ ասում է ծույլիկ է, չի նայե։ Իսկ կարող է մամուլի հաղորդագրությունը։ Մեկ էլ մնացել էր, մամուլում ինչ կարդամ, գնամ ստուգեմ, հա։ Ինչ կարդամ, պետք է գնամ ստուգեմ մամուլում։ Հա։ Հիմա ամեն օր մի 10 հատ հոդված եմ կարդում։ Ինչ անեմ։ Կամ մի 10 հատ հաղորդում եմ լսում։ Հա թա պիտի մտնեմ ստուգեմ։ Հա։ Հիմա գնանք արդեն այդ երկու քլիքը անելուն, հարգելի ժողովուրդ ջան։ Եվ այսպես, ինչ եմ ասել ես այդ հաղորդման ժամանակ, մի հատ էս էլ ասեմ։ Ընկեր Թակուհի, բա այն մնացած ասածներից քիչ ես անդրադառնում։ Ինչ եմ ասում։ Ասում եմ ՔՊ-ն չի հաղթել Էջմիածնում, որը ասեցի մամուլի հաղորդագրության հիման վրա է։ Հետագայում այդ նույն մամուլի էջը գոնե հերքում գրեր, հա, հերքում գրեր, որ հերքում եմ, այտենց բան չկա։ Ուղղակի այդ նյութը հեռացրել են։ Հիմա լսեք, բայց ես սկրինշոթերը ցույց տվեցի ձեզ։ Սկրինշոթերով տեսաք, այսինքն մատիցս հոտ չեմ քաշել։ Հիմա նայեք, ասում եմ, որ ՔՊ-ն կանխատեսելով, որ Էջմիածնում պարտվելու է, մի քանի ամիս ընտրություններից առաջ, դա եղել է հունիս ամսին, եթե չեմ սխալվում, հունիսի 20-ին, Խոյ համայնքը մոտ 30,000 բնակչով կցում է Վաղարշապատ համայնքին, մոտ 60 քանի հազար բնակչով, որպեսզի ստատիստիկան փոխի, այսինքն կեղծարարություն է անում ՔՊ-ն, մանիպուլյացիա է անում ՔՊ-ն, բա սրանք ի՞նչ եք անդրադարձել, հարգելի Թագուհի Ղազարյան։ Բա անդրադառնայք, բա դա խի կտրե հանե, դնեք մինչև վերջ թող երևա ինչ եմ ասում։ Ավելին ասում եմ, որ Ձիաննա չգիտեմ ինչյանը, ՔՊ-ի քաղաքապետը Էջմիածնի, այնքան հանցանքներ, քրեական գործեր եւ այլն մեղադրանքներ կան վրան, հա, որ էջմիածնեցին չէր կարա նրան իր գնահատականը չհայտներ։ Պարզվում է այդքան էլ լավ չի հայտնել, բայց ու օրինակ եմ բերում, որ իրանց ՔՊ-ական մեղադրանքներով այդքան կաշառքներ եւ այլ եւ այլ եւ այլ, դա մի ահռելի ցուցակ է։ Իրա ու իրա մերձավորների հետ կապված այդ նախկին քաղաքապետի։ Այդ ամեն ինչը մի կողմ թողած, այս պահին Միքայել Աջապահյանին եմ բանտարկել։ Սրա մասին եմ, բա դրա մասին խի չեք անդրադառնում։ Երկու հատ քլիկ արեք, էլի, թե ծույլիկ եք։ Գլուխները չի մտնում այդ ամբողջ շարքը քննադատության եւ այդից պոկել եք մի հատված, որը հանկարծ կարակ արձագանքեք, կարակ ինձ սխալ հանեք։ Ես ձեր հասցեին հարյուրավոր ստատուսներ, լայվեր եւ հարցազրույցներ եմ տվել։ Եթե այդ հարյուրավոր իմ տված հարցազրույցների ու քննադատությունների մեջ էս մեկն է փաստորեն, որ սխալ եմ ասում, ես ձեզ ցավակցում եմ, նշանակում է այն մնացած սաղ ճիշտ է։ Էս ձեր արձագանքը դա է նշանակում, որ եթե էս մեկի մեջ եք դուք կեղտ բռնե, յանի սխալ եք հանում ինձ, ապա այն մնացածը ուրեմն ճիշտ է։ Այն մնացած ինչ ասել եմ ճիշտ է։ Տենց է դուս գալի։ Հիմա նայենք։ Էս էլ կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած թվերն են արդեն, էս օ-ի տակ, մի խոսքով, այդ մրցակիցն է ՔՊ-ի, էս յու-ի տակ ՔՊ-ն է։ Նայենք ու տեսնենք։ Հիմա տեսնենք, ուրեմն մինչև 23 ընտրատեղամաս ՔՊ-ինն է, բանը, Էջմիածին քաղաքինն է, 23-ից հետո փոխվում է։ Ուստեղ ինչպիսի թվեր կան, եկեք նայենք։ Ուրեմն, սենց նայելով իջնենք մինչև, սպասի դնեմ 23, 21, այ, լավ, սպասի, ստեղով փորձեմ։ Ահա, մինչև 24-ը։ Հիմա 268, ՔՊ-ն 356, 272, ՔՊ-ն 322, 340, ՔՊ-ն 342, 262, ՔՊ-ն 350, 259, ՔՊ-ն 307, 285, ՔՊ-ն 397, 270, 342 ՔՊ-ն, 274, 337, 381, ՔՊ-ն 318, այսինքն այս մի տեղամասում պարտվել է, 403, ՔՊ-ն 313 կարծեմ, 314, ՔՊ-ն 317 կարծես, 310, 325 կարծես, մի խոսքը 261, ԿՊ-ն 325, չէ, այն վերևը 310։ Մի խոսքով 380, ԿՊ-ն 290, 262, ԿՊ-ն 332, այս տեղամասերում էլ է պարտվել։ 284, ԿՊ-ն 334, 318, ԿՊ-ն 376, 307, ԿՊ-ն էլի ստեղ պարտվել է 289, 275, ԿՊ-ն 376, 284, ԿՊ-ն 332, 265, ԿՊ-ն 367, էսի կարևոր է, էլի դրա համար եմ ասենց երկար ցույց տա։ 294, ԿՊ-ն 367, 396, ԿՊ-ն 403։ Հա, 416, հա։ Հետո մի համայնքում արդեն Էջմիածնից դուրս 209, ԿՊ-ն 181։ Հիմա տեսաք ստեղ մոտավորապես համամասնությունը Էջմիածին քաղաքում։ Հիմա գնում ենք գյուղերում ինչա տեղի ունեցել։ Գնում ենք, ահա, փակեցի Էջմիածինը։ Էս մնացածը գյուղերի տվյալներն է։ 209 118-ը տեսել էինք, 226 150-ը տեսանք, ստեղ էս երևի Էջմիածնին կպած գյուղերն են, էլի։ 218 հիմա տեսեք, 254, 123, տեսնում եք ինչ կտրուկ փոխվեց ԿՊ-ի առավելությունը, կրկնակի ավել, 253, 69, 562, դուք պատկերացնում եք էս ինչ թիվ է։ Այսինքն, ընդհանրապես մի վիճակագրությամբ զբաղվող մեկը որ լինի, կասի էսի անոմալիա է վիճակագրական։ Այսինքն չի կարա ընդհանուր օրինաչափությունը լինի 250 300-ի դիմաց կամ 250 350-ի դիմաց ու հանկարծ միտեղ 69 թե 562-ի դիմաց։ Սենց թիվ, էսի պրոբլեմ թիվ է, հենց ձեր համար, ընկեր ԿՊ։ 86, ուշադիր, 466։ Տեսաք գյուղերը, որ ավելացրել են, ինչ վիճակագրություն է ստեղծում։ Ստեղ 86, այնտեղ 466, ստեղ 75, այնտեղ 361։ Տենում եք ինչ բան, ստեղ 101, ստեղ 401, 4 անգամ ԿՊ-ն ավել է գյուղերում։ Իսկ էս մի թվի դեպքում 70-ը 500, ստեղից 7-8 անգամ, 8 անգամ ԿՊ-ն ավել է, ձայն հավաք է։ Էս ինչ հաշիվ է, ժողովուրդ ջան։ Էս ո՞նց է հանկարծ սենց ելնում։ Իջանք։ 11, այնտեղ 160, 16 անգամ ԿՊ-ն ավելի շատ ձայն է հավաքել։ Ստե 11, այնտեղ ստե 147, այնտեղ 388, ստե 15, այնտեղ 212, էս երկու քլիկը արեցի, հա, ընկեր Թագուհի, երկու քլիկը արեցի, 151, 283, ստեղ հավասարակշռվում է, 214, չգիտեմ, 214, 300, 284, 310, 100, 400, 135, հələ նայեք, 51 ստեղ նայեք, ընդ 204, 79, 320, 70, ընդ 448, 64, ընդ 319։ Հարգելի ԿՊ, երկու քլիկը արեցի։ Էս ո՞նց ա սենց ելնում, ընկեր։ Բա հունիսի 20-ին, երբ որ համայնքները խոշորացնում էիք, էս պատկերի համար էիք խոշորացնում։ Ձեր ստռախովկեն էիք անում։ Ես ընդհանրապես չեմ անդրադարձել Վաղարշապատի ընտրություններին, ես ամբողջ ընթացքում չեմ անդրադարձել, մտածել եմ, որ ավելի կարևոր հարցեր կան, նամանավանդ տեղական ինքնակառավարման ընտրություններ են, եթե ավելի անկեղծ թեկնածուներից որևիցե մեկի նկատմամբ էլ առանձնակի ոչ կապ եմ ունեցել, ոչ ծանոթություն եմ ունեցել, ոչ էլ դարակազմիկ եմ համարել այդ ընտրությունները, մանավանդ որ այս մանիպուլյացիան արդեն արված էր, այսինքն համայնքների այս միացումը արված էր։ Հիմա տեսաք ինչի էր միացված, որ 250-300 տարբերությունը դառնա 50-400 տարբերություն։ Այդ դրա համար էր համայնքը խոշորացրած։ Հիմա, հարգելի Թագուհի Ղազարյան, երկու քլիքն արեցի։ Վերադառնանք ձեր ստատուսին։ Մենակ փագած չլինեմ, չէ, չեմ փագել։ Վերադառնանք։ Երկու կոճակ ավել սեղմելու, երկու պարզ մաթեմատիկական գործողություն անելու դեպքում անհնար է այսպիսի վստահությամբ այսպիսի պնդումներ անել։ Ավելի խիստ եմ պնդում հիմա։ Դուք մանիպուլացրել եք, կեղծել եք ընտրական գործընթացը։ Դուք ձայների հաշվարկի մանիպուլյացիա եք անում։ Դուք ռեգիոնները այնպես եք սարքել ընտրական, որպեսզի ձեր թեկնածուն անցնի։ Ավելի վստահ եմ ասում։ Այն, որ մամուլի հաղորդագրությունն ա եղել ու ես այստեղ հնչեցնում եմ դա, այդ հաղորդագրության համար ասում ես չեմ պատասխանատու։ Ես կարդացել, ներկայացրել եմ պաշտոնական մամուլի հաղորդագրությունը։ Այո, չէ, պաշտոնական չէ։ Օֆիցիալ, այս օֆիցիալ մամուլի հաղորդագրությունը, բայց պետական պաշտոնական չի։ Է պետական պաշտոնականին հիմա դառնանք։ Զոհերի ցուցակները, պատերազմի զոհերի ցուցակները երբ եք հրապարակելու։ Քլիք եմ ուզում անեմ, իմանամ։ Ձեր պատճառով քանի հոգի ա, ուզում եմ իմանամ։ Երբ եք ցուցակները հրապարակելու, մենք էլ իմանանք։ Ստույգ թիվը մենք էլ իմանանք։ Երկու քլիքով ուզում եմ իմանամ, բա ո՞նց անեմ։ Այդ հարցին կպատասխանեք։ Ասում եմ, եթե իմ այս հարյուրավոր լայվերի, հարցազրույցների եւ ստատուսներից այս մեկի վրա եք կեղտ բռնե, ուրեմն մնացած սաղ ինչ ասել եմ, ճիշտ եմ ասել։ Ու ստեղ էլ մինչև վերջ ասեք։ Ես ստեղ ահռելի մեծ խոսք եմ ներկայացրել։ Ու այդ ամբողջ խոսքը ճիշտ է, բացառությամբ այն պահի, այն դրվագի, որ Էջմիածին բուն քաղաքում ՔՊ-ն ավելի քիչ ձայնը հավաքե, քան թիվ 1 մրցակիցը։ Բացի այդ դրվագի, մնացած ամբողջ խոսքս այդ թեմայի շուրջ ճիշտ է։ Թվերն էլ դա ապացուցեցին, որ դուք մանիպուլացրել եք։ Եղավ։ Ծուլության մեջ եք ինձ մեղադրում։ Մի անգամ էլ ցույց տամ այդ մամուլի հրապարակումները, այ կգնաք իրանց հետ ձեր հաշիվները կպարզեք։ Էսի մեկ, էս էլ մյուսը։ Էս էլ մյուսը։ Էսի իրանց հրապարակած ստատիստիկան, էս էլ մյուսը։ Այ իրանց հետ կգնաք, ձեր հաշիվները կպարզեք։ Եղավ։ Ուղղակի ես այդ եթերում ասելու ժամանակ պետք է ասեի հրապարակ.am-ից եմ այս նյութը կարդացել, հղում պետք է անեի հարցազրույցում, որը չեմ արել այն նպատակով, որ սովորաբար մի լրատվամիջոց այդքան էլ չի ընդունում, երբ որ մի ուրիշ լրատվամիջոցի անուն ես հնչեցնում։ Բայց ընդունում եմ, այո, ընդունում եմ, որ այս տվյալը սխալ է։ Բայց իմ մեղքով չի սխալ, էլի։ Ես չէի այդ տվյալը ուղղողը։ Իսկ ինչ վերաբերում է ծույլիկության, ձեր պատգամավորին հարցնում է սահմանադրական օրենք ա սա, մի հատ ձեր պատգամավորը, ձեր ցուցակով ընտրված պատգամավորը մի հատ սահմանադրական օրենք չի կարող ասի, ազգային ժողովի բանա, պատգամավորը։ Ես համոզված եմ, որ ձեր կեսից ավելին մի հատ սահմանադրական օրենք չի կարա ասի, թեև իբր թե օրենսդիր է աշխատում։ Ծույլիկներին գնացեք ձեր շարքերում, իսկ եթե այդքան վստահ եք ձեր գիտունիկ լինելու վրա, վերջին անգամ, չէ, հաղորդմանս վերջում հայտարարում եմ, եկեք բանավեճի էլի այ մարդ։ Եկեք բանավեճի, ձեր էքսպերտներին բերեք, ես իրանց մասնագիտական գծով իրանց խայտառակեմ, ճանապարհեմ։ Եկեք տեսնենք։ Եղավ։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը, մեր երկրին եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եղավ։ Մուտիլովկով տուն եք պահում, հանկարծ ճեպե եք գտել։ Ինչ ասեմ, ժողովուրդ, թերևս այսքանը, վերջում կրկնեմ Թագուհի Ղազարյան, այս անձամբ ձեզ չէր ուղղված այս ամբողջ խոսքը, հա, անձամբ ձեզ չէր ուղղված։ Սա, սենց ասած, ի դեմս ձեզ, սրանով ես դիմեցի ՔՊ-ին։ Մեկ էլ մի հատ հետաքրքրվեք ձեր շենքում ձեզ քանի հոգի է ճանաչում, հետաքրքիր է դուք ձեր ոլորտում, ձեր գիտության մեջ քանի հոգու եք, շնչավոր մարդու եք օգուտ տվել, կապ չունի ինչ գործ եք անում, քանի հոգու եք օգուտ տվել, պիտանի եղել, ձեր ամբողջ կյանքում քանի հոգու եք պիտանի եղել։ Հա, ի դեպ, մի տվյալ էլ, հիմա էդ էլ չեմ ստուգել, բայց էլի մամուլի հաղորդագրությունն է, որ այս թեկնածուների, ավագանիների թեկնածուների 50%-ը գործազուրկ են եղել։ Վաղարշապատի ընտրություններին մասնակցող թեկնածուների ավագանու տարբեր ուժերի կողմից 50%-ը գործազուրկ են եղել։ Պատկերացնում եք ինչ մասսա է գնում իշխանություն դառնալու։ Պատկերացնում եք։ Այ դուք դրա մասին մտածեք։ Էդում են մարդիկ լուրջ կոմպետենցիա պահանջող գործողություններ անելու։ 50%-ը գործազուրկ են։ Որ այն չէ, որ մի հազիվ ստի ծնդից 2 կոպեկ կարում են աշխատեն։ Այդ ընդհանրապես չեն աշխատում։ Հիմա եկել են, ուզում են բանը, չգիտեմ, համայնքային կամ պետական փողերով տուն պահեն։ Ինչպիսին է ՔՊ-ի ցուցակի մի զգալի մասը։ Տուն են պահում մարդիկ երկրի հաշվին, երկիրը փուռը տալու հաշվին տուն են պահում։ Ձեր հարցերն էլ կգնաք հրապարակի հետ կպարզեք։ Եղավ։ Թե սուտ են ասում, թե ճիշտ են ասում, թե մի հատ քլիք են արել, թե երկու հատ քլիք են արել։ Ես բավականաչափ զբաղված մարդ եմ, որ ձեր այս տեսակ բանը, ձեզ հետ կապված այս տեսակ ինֆորմացիան դնեմ ֆունդամենտից ստուգեմ։ Բավականաչափ զբաղված մարդ եմ, ոչ թե ծույլիկ եմ, զբաղված եմ։ Ովքեր ինձ մոտիկից են ճանաչում, շատ լավ դա գիտեն։ Նույնիսկ հեռվից, ինձ ճանաչողները, թեկուզ հեռվից, դա շատ լավ գիտեն, թե ինչ աստիճանի զբաղված մարդ եմ։ Ինչ աստիճանի զբաղված։ Իմացաք, ծույլիկության հարց չկա։ Աշխատասիրության դեֆիցիտ չի։ Ուղղակի հարցը այդքան պարզունակ հարց էր, ես այդ հարցին այդքան չեմ կարևորել։ Բայց ձեր համար դա ճակատագրական հարց է։ Ի դեպ, ընդ ահագին բաներ եմ ասել, այդ հարցազրույցը լայվի, այս լայվի բանում կդնեմ, այդ հարցազրույցս լսեք, ժողովուրդ։ Հերմինեն մի անպետք վերնագիր ընտրե այնտեղ, Հերմինեն էլ է նայելու, գիտեմ։ Հերմինե ավելի անպետք վերնագիր հնարավոր չէ դնել այդ հարցազրույցին, քան Եվրոպան ծափ ա տալի։ Էդ իշ վերնագիր ես դրել, այ հոգուտ մատաղ։ Մի խոսքով, մի անպետք վերնագրով, բայց խիստ բովանդակային հարցազրույցը կդնեք, խնդրում եմ, կլսեք ու կտեսնեք ինչեր եմ ասում ու այդ ամեն ինչի մեջ ՔՊ-ն ինչին ա կպե, ինչին ա անդրադարձել։ Թերևս այսքանը։ Վերջում լավ բան ասեմ, նոր գնամ։ 45% մասնակցություն ա եղել։ 50 Նիկոլ Փաշինյանը Նարեկ Կիրակոսյանի հարցին, էս վերջերս Նարեկ Կիրակոսյանը հարց տվեց, ասեց, շատ լավ հարց էր, ասեց, դուք կոչ եք անում հեղափոխություն անեն ժողովուրդը, կարան ռադիոտուն գրավեն, էս անեն, էն անեն, փողոց փակեն, անժամկետ էս անեն, ուսանողներին հանեն ոտի։ Նարեկը Կիրակոսյան էս հարցը տվեց լրագրող։ Նիկոլն ասեց, ժողովուրդը, ոնց ասեց, լեգիտիմ, ոնց ասեց, ժողովրդի լեգիտիմ կամքը բոլոր ձևերով կարա արտահայտվի։ Ու ասեց, գիտեք որն ա լեգիտիմ կյանքը, կամքը, 50 պլյուս 1%։ Այ դա է ժողովրդի լեգիտիմ կամքը։ Հիմա Թագուհի Ղազարյան, դու էլ լսի, շեֆիդ էլ ասա։ 50 պլյուս 1%-ը Վաղարշապատ համայնքում, այդքան ձեր կողմից այդքան մանիպուլյացիաներից հետո 50 պլյուս 1%-ը չի մասնակցում ընտրություններին։ Այ դա է ժողովրդի լեգիտիմ կամքը։ Իմացաք, չի մասնակցում ընտրություններին։ Ձեր օրոք, ձեր կազմակերպած ընտրություններին մարդիկ չեն մասնակցում, չեն գալի։ Ոնց որ ձեր ծնունդին հրավիրես չգան, 50 պլյուս 1 տոկոսը։ Ի՞նչ ա նշանակում։ Դա նրանց լեգիտիմ կամքն ա, որ արտահայտում են 50 պլյուս 1 տոկոսով ըստ ձեր առաջնորդի։ 50 պլյուս 1 տոկոս չեն մասնակցել ընտրությունների։ Ձեզ լեգիտիմ իշխանություն չպատկերացնեք հանկարծ։ Դուք լեգիտիմ չիշխանություն եք, ըստ ձեր իսկ սահմանման, ձեր իսկ ձևակերպումների։ 50 պլյուս 1-ի կողմից դուք ճանաչված չեք։ Եղավ։ Ու այնտեղ 50% էլ չեք հավաքել, 40% եք հավաքել, ստացվում է 45%-ի կեսը անում է քեզ 22,5%, մի քիչ էլ դա 22%։ Ամբողջ համայնքում դուք 22% ձայն եք ստացել, 22%, ու 100%-ի վրա իշխանություն եք բանացնելու։ 22% ձայն եք ստացել։ Նիկոլ Փաշինյանին խաբար արեք, այդ երկու կոճակ եւ երկու պարզ մաթեմատիկական գործողություն, 22-ը հավասար չէ 50 պլյուս 1-ի։ 22-ը ոչ մի դեպքում հավասար չէ 50 պլյուս 1-ի։ Այդ դա է ձեր լեգիտիմության աստիճանը։ Ընդունեք ի գիտություն։ Էս էլ որպես լավ նորություն մեր ժողովրդի համար։ Շնորհակալություն ուշադրության համար, շնորհակալություն ինձ հանդուրժելու համար, ամենալավ բաները, ցտեսություն, բարի գիշեր։